Ողջույն. Ինչ ամիս էր? Նոյեմբերի 12-ն է. Նոյեմբերի 12-ն է. Ժամը 2:30-ից. 2:30 եւ 11 աստիճան ջերմություն։ Արևը իմիջիալես նուրբ դուս եկավ։ Առավոտվանից ամպամած էր։ Բայց տաք է, չէ՞, շատ սառը չի ու։ Հա, տաք է, օդը։ Աղբյուր չեն թափել, բայց ես մարդը նայեք աղբյուր մեջից պետքական բաները գտնում, լցնում է գրուժավիկը, տանում է։ Ես չգիտեմ ուր եմ գնալու, թե չէ աջիքով ձեզ հետ կկիսվեի։ Զանգերից է կախված մի քանի։ Մի բանը հաստատ գիտենք, որ վեցի կոմերը Անայդա հետ կհանդիպենք։ Էդ էլ ձեզ հայտնում եմ։ Սարերը համարյա չկան։ Իսկ ծառերը արդեն ներկանում են, նայես ծառը ինչքան հարուստ էր։ Հա։ Պատի նման դեղին ոսկեգույն, իսկ հիմա արդեն պոպոկը։ Իսկ այն ծառը ինչ սիրուն են կարմիր։ Գեղեցկուհի։ Հեգնեց։ Աբովյան փողոցնա, առաջի հիվանդանոցի տարածքները։ Սել համալսարանը, կենքը համահայկական երիտասարդական կենտրոն, հետո բժշկական նագալի, բժշկական միտքը, որին փողոցը, ու սենց պետի իչնենք Աբովյանով։ Իսահակյան փողոցն ենք անցնում, մենք Աբովյանով ենք շարժվում։ Լույսը հեչ հարմար չի այս կամ նկարելու համար։ Եկվեցի Մոսկովյան, այս Պուշնինսկի դպրոցն է, ունենք ինչքան մեքենա է, եկել եմ երեխեքին տուն տանեմ։ Ու մոտենում ենք Տերյան փողոցին։ Հա, ես գնում եմ Դվին հյուրանոց նորից։ Այդ 4-ին 10 պակաս Մոսկովյան փողոցը սենց տեսքունի։ Ես Բայրնի հետ Հաշմերուկը, ես Ազգային ժողովը, արև շատ ժողովրդ ընդեղ ազատմանը գալի, Ակադեմիան, ու մենք ստեղից թեքվենք Դեմերչյան փողոց։ Անկողմ Կապուտիկյանի այն փողոցը, իսկ ես կողմ ինչում ենք Դեմերչյան ենք թեքվում։ Հայների այգին, ու սենց Դեմերչյան փողոց։ Ես Պարիսպի հետևն էլ Ազգային ժողովը։ Սուրբ Հովհաննես եկեղեցին, ու ես կողմը արդեն նորակառույցներ ու հետևում էլ Դվինը։ Ես բարիլեֆը, ես կարդացի, որ սա նույնն են թողում, ինչ որ առաջ կար, Արասիրազի գործն է։ Սենց։ Դու ես մի հատ մտնեմ դույն։ Գնացինք, մի հատ էլ
Ուրուգվայի հրապարակով անցնենք, Նայրի բժշկական կենտրոնը միատ նայենք, միտետև ասա թեքվեցինք, ես Ուրուգվայի հրապարակնա, հիշում եք, աստեղ գրած էր միտեղ հահենա, ես կոմ Նիկոլի տուն, ես կոմ Մանկական, ես Արմենյան, բժշկական կենտրոնը, առաջվա, էլի Արմենիա ասեցի, Նայրի, առաջվա Լեչկամիսյանը, ասենց տարածքը, լավ հիվանդանոցը շատ, Թանգայի երկը, այս փողոցը կոչվում է Ձորափի։ Հրազդանի հսկան, ձիգտերը տենց էր ասում, չէ, ֆուտբոլի վաղթ։ Ես դալմայի մոտի բնակվիլի շենքը, ես ինքը դալման գարդըն մոլ։ Ես մեկը տեր Պետրոսյանի առանձնատուննա, իսկ մի վաղթ Խանջանի տունն էր, աղասի Ցիսեռնակաբերդի համալիրը, Հրազդան կիրճը, երկը անպայման աղբը, մի կողմից աղբը, մյուս կողմից գեղեցկության սրահները, չէ, Երևանի վիզիտկեքը, սնսյու կամուրջը, առանց պիրի լոքի, այս կանալնա, ու Մանկականի գծերն էլ է ստեղով անցնում։ Անդեղ մի հատ սուրիալիստական ռեստորան էր, մի անգամ նկարել եմ, ինչ քանդակներ և այլն ասես չկար։ Ու մենք կաղնացենք Ձորափի փողոցի վրա, մենա մեքենան մտավ, հուսով եմ ստորգետնյա գարաժը բավական այս շենքի համար սարքած, ու նայեք էին կողքը միատել են նույն տիպի շենք սարքում, ասեմ ձեզ, որ շատ լավ տեղա, համ կենտրոնա, համ աղմուկ չի, ամպերը մի քիչ Երևանին հիշացնում են, խուճուճ ելնելու միտում ունեն, ընդեղ Կիլիկյանը, այդ թաղամասում էլ ենք մանեկել, Զարայի ուղարկած լուսանկարի շնորիվ, ողջույն Միշա Զարը, ու Արարատ մեր կոնյակի գործարանը, հա, այս փողոցը ասեցին, որ մի վաղթ կոչվում էր Պիոներական, այս մասն էլ սենց, ինչ-որ առանձնատներ և այլն, գիտեք, հայերինով կարա կանգնացնի շինարարության անելու գործում։ Շարժվենք այս շենքի ուղղությամբ, նախկին Պիոներական փողոցով, այս Պիոներական լավ անուն էր, չէ՞,
Անպայման չի սովետական պիոներ, չէ, ուրիշ էլ կարա ալնի։ Այս այդ նորակառույցը, որ կառուցվում է հիմա, այն մի հատը երևի սարքեցին, տեսան լավ ստացվեց, որոշեցին մի հատել։ Եկեք մի հատ էստեղ կանգնենք, այդ վաղ մի քիչ մանրամասն նայենք։